Հայաստանը շատ բան ունի առաջարկելու Հնդկաստանին, վերջինս էլ շատ բան ունի առաջարկելու Հայաստանին։ Դա փոխշահավետ գործընկերություն է, որտեղ երկուսն էլ գիտակցում են միմյանց կարևորությունը համաշխարհային գործընթացներում։ Ես շատ ուրախ եմ Հայաստանում լինելու համար, եւ իմ գոհունակությունն եմ հայտնում Հայաստանի արտաքին գործերի նախարարության մեր գործընկերների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ աշխատանքի առնչությամբ։ Շատ կարևոր նախաձեռնությամբ է հանդես եկել Հայաստանը, անցկացնելով Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովը։ Փոքր երկրները, որոնք ունեն ուժեղ ինստիտուտներ եւ նորարարության լավ ախորժակ, պետք է դառնան գործընկերներ եւ մասնակիցներ գաղափարների ասպարեզում տարբեր հարթակներում, որտեղ քննարկվում են վաղվա լուծումները։ Երկրների կարևորությունը հիմնված է ոչ թե նրանց չափերի, այլ նրանց իրավասությունների եւ հնարավորությունների վրա։ Իսկ Հայաստանը շատ գրագետ եւ կարող պետություն է, որն աշխարհին առաջարկելու շատ բան ունի, եւ դա է հիմնական ուղերձը։ Եկեք Հայաստան, խոսեք մեզ հետ եւ եկեք կառուցենք ավելի լավ ապագա։ Դուք հայերդ շատ հաջողակ եք, հայերի բախտը շատ է բերել, նրանք ունեն շատ հերատես վարչապետ, ով մտածում է խաղաղության ծրագրի մասին, մենք պետք է աջակցենք նրա ջանքերին, կարծում եմ մեզ պետք են ավելի շատ այնպիսի առաջնորդներ, ինչպիսիք են նրանք, ովքեր ձգտում են խաղաղության, այլ ոչ թե պատերազմի։